Երեկոն խոստանում է լինել տաղանդառատ, քանի որ մեր տաղավարում տաղանդաշատ հյուրեր են։ Եթերում նոտամոտան է, իսկ մենք ողջունում ենք մեր շատ սիրելի հյուրերին։ Վրեժ Կիրակոսյան, Անահիտ Կիրակոսյան, ձեր ծափարությունները ուղարկում ենք ձեզ։ Մատերի թեթև խաղիկով եւ Անահիտի ես իդեպ Անահիտ չեմ կարող չնշել քո հագուստը ստեղնաշարերով հատուկ արված է թեմատիկ երաժշտական նախագծում այսպես ասած հարկ եք համարել եւ թեմատիկ տրամադրություն եք հաղորդել մեզ եւ եկեք չխախտեմ ես ավանդույթը որտեղ մեր հյուրերը իրենք իրենց չեն ներկայացնում այլ իրենք ներկայացնում իրենց մրցակցին ես կուզեմ որպեսզի Անահիտ ջան դու ներկայացնես այսօրվա քո մրցակցին Ֆանտաստիկ մարդ տեսակ, յուրահատուկ ականջ ունեցող, մարդ, ով միշտ կարողանում է ճիշտ ընտրություն կատարել Հայաստանի պատվիրակի համար ու ներկայացնել մեր պատվիրակներին տարբեր երկրներում ու միշտ հաղթանակած վերադառնալ, սա նշանակում է, որ ինքը ոչ թե իրեն օգուտ տվող է, այլ երկրին օգուտ տվող է, երգիչ, նաև մշակույթի պետական քոլեջի տնօրեն, Շարլ Ազնավուրի անվան, Վրեժ Կիրակոսյան։ Բրավո, շնորհակալություն շատ գեղեցիկ ներկայացման համար, Վրեժ ջան, երթքոնն է։ Ես վերջերս առիթ երբ որ եղավ մեզ մոտ բերել էին Անահիտ Աստվածու այդ մասունքները, ես ասացի որ ես չեմ գնալու դիտեմ, որովհետև ամեն առավոտ ես ունեմ ինձ մոտ Անահիտին Կիրակոսյան, իրան շատ սիրում եմ, ինքը իսկական հայի տեսակ է, չեմ ուզում ասել որ ինքը տաղանդավոր է, որովհետև բոլորը գիտեն թե ինչքան տաղանդավոր է Անահիտը, լավ մարդ ով որ իրապես մեր արվեստին շատ երիտասարդ շատ տվածներ ունի եւ դեռ տալու է ու ես կարծում եմ որ ինքը լավ օրինակ է հայ կնոջ եւ հայ աղջկա։ Շնորհակալ եմ։ Բրավո, ծափարություններ ուղարկեցինք Անահիտին, շնորհակալություն որ այսօր այստեղ եք, շնորհակալություն ջերմ լավ խոսքերի համար եւ եթե պատրաստ եք, մենք կարող ենք սկսել մեր հաղորդումը։ Պատրաստ ենք։ Ես չեմ ուզում հարցնել թե երաժշտությունը ինչ դեր ունի ձեր կյանքում, ինչքան եք լսում երաժշտություն, ինչ ընդհանրապես երաժշտությունը խոսքով, այսպես ասած բոլորը ես թողնում եմ իմ ետևում եւ հայտարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Գուշակիր մեղեդին, այսպես ենք անվանել մեր առաջին փուլը, դուք լսելու եք երգեր, ստեղծագործություններ եւ փորձելու եք գուշակել թե ով է կատարում եւ ընդհանրապես ինչ ստեղծագործություն է դա։ Զանգոկները ձեզ կօգնեն, մի փոքր կարող եք մի փոքր մոտ նստել, որպեսզի հարմար լինի սեղմելու եւ տեսնենք թե ով է լինելու առաջինը պատասխանելու։ Եվ այսպես լսում ենք առաջին երգը։ Առաջինը Վրեժն է։ Տարբերակ Նարեկ Գևորգյան վայ հեսա հիշեմ կհիշենք ստեղծագործություն դա ինչև այ Նարե ես քույնչն եմ ասել համաձայն ենք ասեմ Անահիտը թող ասի օգնեմ թե ոնց է կանում մենք ընդունելու ենք Վրեժի կողմից ճիշտ պատասխան բայց եթե ասես ստեղծագործության անունը մենք կտանք քեզ մեկ միավոր ասեմ այո արև Արև, լսում ենք։ Արև։ Այո։ Նարեկ Գևորգյան Արև, 1-1։ Արդարացի։ Միավորների բաժանում էր։ Okay։ Շարժում ենք առաջ։ Ես սեղմեցի, մենք ունեցանք։ Երկրորդ ստեղծագործությունն ենք լսում։ Եվ Արամ Ասատրյան Արամ Ասատրյան դա էմո այո անկեղծ չգիտեի այնպես որ շնորհավորում եմ Վրեժը 2-1 Արամ Ասատրյանը բերում է Լույս հերթական Դառնալոքի Արամ Ասատրյան Գնացինք առաջ երրորդ ստեղծագործությունը Հայաստան Վարդուհի Վարդանյան Դե իհարկե Հայաստան Քեզ Վարդուհի Վարդանյան ինչպես ես կոչեմ Այսօր ոչ թե ձեզ է դժվար լինելու, այլ մեզ է դժվար լինելու։ Ես կարծում Հայ քաչեր, անգամ ցավն է հայ, դու հավերժ, միանուն, դու ես իմ սրտում, Հայաստան աշխարհ։ Շատ գեղեցիկ ստեղծագործություն եւ շատ հրաշալի կատարում։ Շնորհակալություն։ Գնացինք առաջ, լսում ենք հաջորդ ստեղծագործությունը։
Փոքրիկ հուշումով ստեղծագործություն։ Լադանիվա շաքարը նորերին դիմանալ շաքարը պետք Ինձ համար այդպես Դառ նորերին դիմանալ, այո։ Դառ նորերի մասին։ Շաքարը պետք է որպեսզի Անահիտ Կիրակոսյանը վաստակի իր հերթական միավորը եւ գնում ենք վերջին ստեղծագործությունը լսելու իդեպ հաշիվը 2-3 է։ Գուտ Անահիտին։ Դե գուշակեք։ Ես արդեն սկսում եմ կրայել ինչ երգա, ուղղակի ինքը շատ որ վոկալի վրա է, հատկացիր մինուսը բան չի տալի, որտեվ շատ է բան անում։ Հարմոնիան ծանոթ երգա։ Սա հասկանամ։ Չէ, ռիսկ չեմ անի հաստատ, որտեղ Կա նույնիսկ մոտ տարբերակ, այդ կրկներքը պետք է հուշեր։ Չունենք։ մի պակ կուպլետի մասով ինչ-որ մի բան տենց մտքիս եկա, որ ավելի շատ վոկալն է տանողը, դրա համար մինուս 5 բան, բայց չէ։ Սկիզբն էլ մուտքն էլ ինձ ինչ-որ բան բերեց, բայց ինչ-որ ռուսական ստեղծագործություն բերեց։ Բան է, տենց պանայոտվոտ մեկն է, էլի։ Սիլվա Հակոբյանոտ ստեղծագործություն էր սա, դե գնա։ Սիլվա ջան կներես։ Դե գնա, կյանքից։ Այո։ Եկեք տեսեք, որ ձայնն է տանողը այդ երգի եւ մինուսը ոչինչ չի Տանողը ձայնն էր, իսկ մեզ մոտ տանողը Անահիտ Կիրակոսյանն է, ով 3-2 հաշվով առաջին փուլում ճանաչվում է Անահիտ հաղթող։ տանը մնաց։ Անցանք առաջին փուլը, դժվար չէր, կարծում եմ։ Չէ, շատ հավես էր։ Չէ, բացարձակ դժվար չէ։ Ու թողների մեզ Սիլվա Հակոբյանը, որտեվ իր ձայնն է ավելի Դե ազդեցիկ, եկեք մեր մաղթանքներ ուղարկենք Սիլվա Հակոբյանին։ Սիլվա Ողջույններ ջան, Սիլվային։ գիշերը։ Քինդատաշ կեված։ Իսկ իմ հոգին լիքն է Սիլ ջան, ամեն ինչ լավ է։ Շատ հստակ եւ բարի Մենք մաղթանք։ ցույց տանք, որ ամեն ինչ գիտենք Այո։ քո մասին։ Գնացինք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլը մեզ մոտ կոչվում է այսպես Թարս Մարս։ Լսելու եք երգեր, ստեղծագործություններ, որոնք քչելու են թարս տարբերակով եւ փորձելու եք գուշակել թե որոնք են դրանք։ Զանգակները ձեզ օգնական, մենք շարժվում ենք Զանգը առաջ։ ձեզ Շերովակնական։ Լսում ենք։ Անհնար են քո մասին երկերը, քեզ համար անեմ Դե լավ, բոլոր Անահիտ, դե լավ։ Դարսել, սև դարսուր Բրավո։ Իմ բոլոր երկերը, իզուր է հերքելը, քո սերը հիմա Մարի, մտքերը քեզ համար անեմ Մարի դարը սուրճ, այսպես է կոչվում այս Ես չեմ ստեղծագործությունը։ սիրում դարը սև սուրճը Կներես վար Շատ քեֆ է ստեղծագործությունը։ Ամեն ինչ դեռ արժևում է, շարժվում ենք առաջ, լսում ենք հաջորդ ստեղծագործությունը։ Թրգեր Հավասար էր թե Հավասար է։ Հավասար, բայց թող վրեժը ասի Վրեժ ջան լսում ենք ձեզ։ Էրիկը Կարապետյան։ Վրեժ ջան ոնց որ չենք լսում ձեզ։ Էրիկը Կարապետյան։ Չէ։ Չէ։ Անահիտ։ Ռազմիկ Ամյան, էլ չեմ ուզում լսել քեզ սիրո մասին ասել քեզ ինձ սիրը վախուց անցել է սրտիկը քարացել է Ամեն ինչ մանանցել չէ 5-2 Անահիտ 5-2 կներես Անահիտ հաճա 5-2 Ջանը ցախլնի Գնանք առաջ Վերջինն է
Ну, սենց ասեմ, կարամ ասեմ, Միրան Ծառուկյանն է, երևի թե։ Հիմա Ինձ տանում, ես ուղղակի իրոք բառերը չգիտեմ այդ երգի։ Չգիտեմ ինչ ես անում դու ինձ տանջենք քեզ, չէ։ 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 Միրան Ծառուկյանը չի։ Okay, էլի։ Բրեժան, մեկ տարբերակ դուք։ Ես կարծում եմ սա այս մեկը Էրիկն է հաստատ։ Ճիշտ է, Էրիկն է։ Էրիկը վստահ եք։ Հա։ Միրան Ծառուկյան, Էրիկ, լսում ենք ճիշտ պատասխանը։ Իրոք էսով է։ Ես չգիտեմ։ Սալո։ Իգնա։ Լսում ենք վերջին ստեղծագործություն։ Զերի Կարապետյանն է։ Մենք հատուկ դա փորձեցինք։ Ինձ թվում է հատուկ արեցին վեշ, այս հաստատ Էրիկ Կարապետյանն էր։ Էրիկ Կարապետյան։ Եղեցիկ ստեղծագործություն Էրիկի կատարմամբ։ Երկրորդ փուլն էլ կարող ենք համարել ավարտված։ Անայդ ջան, դուք արժևում եք, Վրեժ ջան, ամեն ինչ դեռ կորած չէ։ Ետ կբերենք, չմտածեք սիրելի հերոստատիկ։ Գնում ենք դեպի երրորդ փուլ։ Երրորդ փուլում ես պետք է ասմունք եմ, իսկ դուք փորձեք գուշակել, թե որ ստեղծագործությունն եմ ես ասմունքում։ Պատրաստ եք։ Իհարկե։ Գնացինք։ Ասում են, սերը կա, սերը չի մարում։ Ասում են, սիրահար սիրտը չի լռում։ Ամեն վարկյանը մի երազում է գնում, դեպի հեռուն, դեպի հեռուն։ Ասում են, սերը կա, սերը չի կորչում։ Ասում են, քնքշավոր սիրտը չի դողում։ Ամեն մեկն իր ձևով է իր սերը գտնում, հեռու կամ մոտ։ Ասում են, Տեր, նայում եմ վեր, տեսնում եմ սեր։ Ասում եմ, Տեր, նայում եմ վեր, ապրում եմ սեր։ Հողների կատարողը, բայց չենք կարողանում հիշենք սա ինչի։ Ես հիշեցնեմ, որ կատարողը ձեզ այս ընթացքում մեկ անգամ ներել է երկրորդ փուլում։ Սիլվա Հակոբյան։ Սիլվա ջան։ Ասում են սիրը չի Ասում եմ սեր, նայում եմ տեսնում եմ Դες հիշեցի, չէ, ստեղծագործությունը հիշեցի իրական, բայց ասմունքերից շատ ուրիշ է, էլի, բայց բրավո ձեզ, դուք կարող եք այլ հոգեվիճակ տալի Դե, ես վստահ եմ, որ կների Սիլվան Հակոբյան, գնացինք առաջ երկրորդ ստեղծագործությունը։ Քո սև աչքերով իմ սրտում սեր արթնացրիր, բայց շուրթերից գետ մեկ համբույր չտվեցիր։ Անծիր ծովին եմ ես վիշտս լուր պատմում, անվերջ սիրում եմ քեզ, չես հավատում։ Ախ, ինչքան մոտիկ ես դու, շատ հեռու ես դու։ Ախ, փոխրցիր, խնդրում եմ, ձեռքդ ինձ մեկնել։ Ամբողջ կյանքս երազանքով ես քեզ կսպասեմ, որ երկնքի չափ քեզ սերս նվիրեմ։ Ես էլ սկսեցի տողեր գրել, զգում ես Անայդ։ Եվ ունենք տարբերակներ։ Я прошу оглашение всего списка։ Ցավոք սրտի ոչ մեզ ծանոթ չէ ոնց որ։ Շատ ծանոթ է ձեզ։ Ես կարող եմ հստակ ասել ծանոթ է։ Ըստու տղայա երկիչը։ Դժվար ասել։ Գիտեք ինչ Անայդ ջան, փորձեմ այս հարցին դիպլոմատիկ տարբերակով պատասխանել։ Կարողա դուետ է զուգեր։ Չէ։ Անայդ ջան, մոտ ես։ Մոտ ես։ Որտեղ ենք մոտ։ Գուցե Էմիլ Դավիթով։ Սև աչքերով իմ սրտում սեր արթնացրիր, բայց շուրթերից գետ մեկ համբույր չտվեցիր։ Անցիր ծովին եմ ես վշտերս լուր պատմում, անվերջ սիրում եմ քեզ չես հավատում։ Ախ ինչքան մոտիկ ես դու, Շատ հեռու ես դու, ախ փորձիր խնդրում եմ ձեռքդ մեկնել։ Ամբողջ կյանքս Մանդատից զանիք կդնեք։
Ես քեզ կսպասեմ, որ երկնքի չափ քեզ սերս Այ հիմա բոլորով գնացինք։ Ախ ինչ Երկնքի բոլոր աստղերը Քուշակել եմ բայց Ես քուշակել եմ ժողովուրդ ասի Էմիլ Դավիթը Չկա Այո։ կանցերը քեզ համար Էմիլ Դավիդով Գուշակեցի։ մի օր գալու է, այսպես է կոչվում։ հավատում։ Գուշակված ստեղծագործությունը ամեն դեպքում փորձեցիր կորզել ճիշտ պատասխանը, ճիշտ։ Բայց ասացի Էմիլ Դավիթով ձեզ մոտ ֆիքսված է կնայեք Գնացինք առաջ։ Մի օր սիրտս քեզնից նեղացավ։ Թողեց հեռացավ անհիմն։ Մոտիկ մարդու սուտը ճիշտ դարձավ։ Կյանքս դառնացավ անհիմն։ Էլի Սիլվայա Հակոբյան սա ոնց որ։ Ճիշտ եմ։ Ես բան չեմ ասում, լսում ենք։ Այսօր Սիլվայի օրն է Մենք այնպես արեցինք, որ Սիլվա Հակոբյանը գտանք, всё, վերջ, գտել ենք քո գիծը։ Գուշակի Սիլվային այսօր Չնեղանա։ հաղորդումն է Ես նշեմ հենց այդպես է լինելու չորրորդ փուլը, հիշատակելու եք, երկելու եք Սիլվա Հակոբյանի երկերը։ Լուրջ։ Երկեր, որոնք կատարել է Սիլվա Հակոբյանը, Չէ, բայց գրել է լուրջ։ Հակոբյանական ընտանիքը, այո, դա չորրորդ փուլում, բայց Այսօր հիմա ուղղակի չէ։ նվիրված է Սիլվային ես հաղորդումը Ես հիմա նախապատրաստում եմ ձեզ։ Լավ Հաս չկա Եվ մենք ունենք դեռ երկ, լսենք հաջորդը։ Լսեք հաջորդ Սիլվայի կատարումը Ես միամիտ էի ու մտածում էի, որ մոռանալ քեզ բարդ է շատ-շատ։ Բայց ժամանակը բուժել է վերքերս իմ, ու էլ չեմ հիշում քո խոսքերը հատ-հատ։ Անցան գնացին քո ժամանակները, նամակներդ քո ջնջել եմ ու շնորհել եմ ազատ։ Անցան գնացին քո ժամանակները, տես որ ջնջել եմ քո նամակները։ Մոռացել եմ քեզ հաստատ։ Բակկրկներքը Ծանոթ բանը։ Բակկրկներքը Կրկներքը դու դեռ շատ ես զղջալու, բայց էլ քեզ չեմ խղճալու։ Հին օրերը անցել են, դարձել են անտարբեր։ Ա ինչ Գիտեք Քեզ դրա համար մերսի։ ես փորձեմ կռահել Փորձենք։ Սուտ Տրամաբանական շղթա իմ մամա Լիլիթ Հովանեսյանը Որովհետև այդ հին օրեր մոռանալ սիրել գալ դա իրա տեսակն է էլի Ըստ իս Լիլիթ Հովանեսյան Լիլիթ Հովանեսյան, այլ տարբերակ Չունեմ։ չունենք։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ես միամիտ էի ու մտածում էի, որ մոռանալն է քեզ վատ է շատ, բայց ժամանակը բուժել է վերքերին, ու էլ չեմ հիշում քո խոսքերը հատ-հատ, անցան գնացին քո ժամանակները։ Օլգա Այվազյան, մերսի, բայց գրել Վարան Պետրոսյանը։ Այո։ Վարան Պետրոսյանն էր գրել տես ինչ որ կապ կար Ուշակում էի, Կապ այո, կար այո։ Չէ ես Օլգա Այվազյանից օրինակ մենակ բանն եմ հիշում Մեղավոր ենք մեղավոր Դե լեգենդար, Որ մեր այո։ սերը չքացավ Ձիվանները լեգենդար դեղ Բայց կարծես երազներում Ներում անմահացավ անմահացավ ու ու ուժ դարձավ Այդ տենց բաներ ասում ենք եք Այ Ուրիշի գրկում ես դու Ուրիշի սրտում ես դու Ուրիշի շրթերն են համբուրում քեզ գուրգուժում Այս գուրգուրական դրամատրությամբ էլ շարժվում ենք առաջ, ավարտում ենք, ամփոփում ենք երրորդ փուլը, մեզ մոտ հաշիվը մնում է նույնը 5-2 եւ վերջին 4-րդ փուլ։ Այստեղ, ինչպես խոստացել էի, հիշում ենք, մտաբերում ենք Սիլվա Հակոբյանի երգերը։ Այս վերջին փուլն է Սա ջան վերջին փուլն է։ Այս հենց այս Դուք փուլի ասում համար ենք եք ինչ որ բառ հավաքվել։ եք ասել մենք այդ բառով երկեր պիտի Ոչ, բառան հենց այս փուլի համար ենք հավաքվել։ Դե давайте ինչ հերթով Փորձենք, եք ասում արագ-արագ հիշում ենք Սիլվա Հակոբյանի երգերը։ Դե հիշի Գիշերը։ Դե սխ մի Ճիշտ ասում պատասխան։ Ահա, Անահիտ։ Վերջ ավարտվեց մի պատմություն Բրավո, վերջ ավարտվեց մի Այնտեղ պատմություն։ մի հիշողություն Ուշեր Խաչիկը վաչիկը Խաչիկը, վաչիկը, քաջիկը Տաները բերմել չսարուն է։ խաչիկա դրա համար եմ հիշում այդ երգը։ Անահիտ։ Կանաչ կարմիր շորերը Շորերը սակել եմ դե իհարկե, շատ հայտնի հիթ դարձած։ Սիլվա Հակոբյան։ Վերջերս որ մեզ մոտ պրեմիերա արեցինք ոնց էր կոչվում։ Դա եմ ուզում հիշեմ։ Ունենք 5 վայրկյան ժամանակ։ 5 Սիլվա Հակոբյանը չիներում 4 Մանե Հակոբյանը չիներում 3 Ընդհանրապես Հակոբյանական ընտանիքը չիներում 2 Եվ ձեր պատասխանը Իմ պատասխանը խաչիկ-վաչիկ ասից են մեգազդիրել ինչ գործեր ուներ որ չեմ հիշում էլ Սիլվայից ներողություն չեմ հիշում
Սիլվա Հակոբյանը ներողամիտ կգտնվի կարծում եմ, բայց մեկ հաղթողը ճանաչվում Անահիտ Կիրակոսյանը Ես էլի հիշեցի։ Ահա։ I don't me love you. I Այո, say այդ no ստեղծագործությունը no no Եղիմ I Սաղաթը don't leave you. Մի հատ էլ հիշեցի։ Արի իրար հետ։ Արար աշխարհը կպարի բարը Սիլոյի բարը բարը, ծապ ծապ, ծապ ծապ, ծապ ծապ։ շարժում ենք ոտքերը հետո ձեռքերը հետո կոնքերը ծապ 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 Արար աշխարհը կպարի բարը Սիլոյի բարը ծապ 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 Գիտենք մենք Դե ինչ լսում այս պարային տրամադրությամբ էլ ավարտում ենք մեր այսօրվա թողարկումը։ Շնորհակալություն ձեզ շատ, որ կաք, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, շնորհակալություն, որ կիսեցիք այս երեկոն մեզ հետ միասին։ Ձեզ մաղթում եմ անսահման հաջողություններ։ Մենք ենք շնորհակալ հրավերի համար եւ սա իրապես մեզ համար մի հետաքրքիր փորձություն Շատ։ էր հայկական էստրադային արվեստը խորը ուսումնասիրելու մինչեւ արմատները հասնելու մինչեւ Էմին Դավիդով։ Եվ հիշեք, որ Վրեժ Կիրակոսյանը կրահեց Արամ Ասատրյան, իսկ ես Վարդուհի Վարդանյան։ Եվ չկռահեցիք Սիլվա Հակոբյան։ Ես հիշեցնելու եմ։ Շնորհակալություն ձեզ։ Լավ երեկո, այսքան է նոտամոտան կհանդիպենք։